Ուրեմն իմ կողմից շատ սիրված մեզնավորություն Արմանս Բողոքաբեր է ասմա Վարդան ջան Արարատի զոդի բնակիչներ Բողոքում գանգացվում Արարատի մարզ զոդի զոդ բանալանի massivi հատվածի փողոցը մե խայտարակ վիճակ 30 տարիա կանդացա մորմշ արած տեխնիկան մտնում ցանկացած ավիդվում եւ մնում այնտեղ ասում եմ բայց 30 տարի ճանապարհը քանդածա Արարատի մարզի զոդ բանավանի բնակիչներ դուք 30 տարի շարունակ սրանց ու նախկիներին վրա ո՞ց եք ընտրել ասում եմ ընտրությունների ժամանակ շիբինը բերեմ լցմեն 2 օր անցնումա շիբինը նորից էլ մորմաշ ճանապարհը նորից նույն վիճակի մեջ է YouTube-յան եթերի ժամանակ տեսանյութը մենք կտեղադրենք